Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում ցավոտ մի խնդիր, որը պահանջում է հրատապ լուծում։ Հրատապությունը կայանում է նրանում, որ բարձրագույն արժեք հանդիսացող Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքը այս պահին լուրջ վտանգի տակ է և պետությունը պարտավորություն դեր կանգնելու իր քաղաքացուն։ Խոսքը սահմանապահ Բերդավանգյուղի խաղաղ բնակիչ Գերեվարված իմ համադասարանցի Կարեն Ղազարյանի մասին է։ Դեպքը տեղի է ունեցել 2018 թվականի հուլիսի 15-ին, որից անցել է գրեթե 8 ամիս։ Բայց խնդիրն էլ ավելի է խորացել։ Այս ընթացքում պետական բարձրաստիճան պաշտոնները ընդհուպ միջև Հայաստանի Հանրապետության վարչապետը հավաստիացնում էին, որ աշխատանքներ են տարվում Կարեն Ղազարյանի վերադարձը կազմակերպելու համար։ Սակայն 2019 թվականի փետրվարի 27-ին կայացվեց ահավոր ծանր դատավճիռ, որով Կարեն Ղազարյանը դատապարտվեց 20 տարվա ազատազրկման խիստ ռեժիմի պայմաններում։ Հարկ է նշել, որ 2018 թվականի նոյեմբերի 18-ին, երբ նոյեմբերյանցիները փակել էին միջպետական ճանապարհը և խաղաղ ցույց էին անում, հանդիպման եկած արտահայտության նախարարը հավաստիացրեց, որ առևանգված Կարեն Ղազարյանի հայրենիք վերադարձն ապահովելու համար պատկան մարմինները, այսինքն կառավարությունը, ամեն ինչ անելու է։ Սակայն ծնողների և գյուղացիների կարծիքով որևէ դրական տեղաշարժ չի եղել։ Այս պահին նոյեմբերյանի ազգաբնակչությունը, ծնողները, հատկապես բերդավանցիները պահանջում են պատկան մարմինների պատասխանը Կարենին հայրենիք վերադարձնելու մասին, նաև թե ինչ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, և միանշանակ համոզված են, որ ցանկության դեպքում հարց հնարավոր է շտապույտ լուծել։ Մանավանդ, որ մեր իշխանավորներն էլ քաշ գիտեն, որ Կարենը բացարձակապես անմեղ է և ունի լուրջ առողջական խնդիրներ։ Հարցի նրբությունը հասկանալով ես այս ամբիոնը չեմ օգտագործել, բայց այլևս ժամանակ չկա։ Լրացուցիչ ուզում եմ տեղեկացնել, որ ազգաբնակչությունը ցանկալի պատասխան չստանալու դեպքում պատրաստ է կրկին բողոքի ակցիաներ և Երևանում, և նոյեմբերյանում։ Շնորհակալություն։